Ներկայացնում է ներկայացնում է Բարձր սարգելի հայրենակիցներ, հանրային հեռուստատեսության եթերում Հայաստանի ճամփեքով ծրագրի 148-րդ թողարկումն է եւ 148-րդ ճամփան բերեց մեզ Արագածոտ մի մարս։ Արտենի լեռան մոտ գտնվող Թալին քաղաքը մարզի հին բնակավայրերից է։ Այն հիշատակվում է 200 դարի հույն պատմիչ Պտղոմիոսի կողմից Թալինա անունով, իսկ պեղումների ժամանակ հայտնաբերված նմուշները վկայում են, որ այստեղ մարդիկ բնակվել են դեռ մեր թվարկությունից առաջ 200 հազարամյակում։ Ներկայումս Թալինում ապրում են հիմնականում արևմտյան Հայաստանից 19-ից 20-րդ դարերում գաղթացների սերունդները։ Մշի դուտախ թողից եկել են Թալինի ժողովուրդը։ Մեր մասը հարսից են, մեր մասը դուտախից են։ Ուշադավն իրար հասկացելին շատ լավ բարոգամություն, սեր, միություն, Թալինի ռայոնը հաց չի հավաքել։ Միշտ տեսին հյուրասիրը հացատվել։ Իսկ դրանից հետո այսօրվա պայմաններում մեր հողը որոգելու չէ, ջուր չունենք, մեր պայմանները մի քիչ դժվարացել են։ Բնակավայրի հարուստանցալից մեզ հասած պատմական հուշարձաններից գլխավորը կաթողիկ եկեղեցին է, որն անվանվում է նաև Թալինի մեծ տաճար։ Մասնագետները դատելով ճարտարապետությունից սրբավայրի կառուցումը վերագրում են 7-րդ դարին։ Նարությունը վերագրվում է կամսարական տոհմին։ 1840 թվականի երկրաշարժը քանդեց տաճարի գմբեթը, որը մինչ այժմ չի վերականգնվել։ Սրահի պատերին տեղ-տեղ պահպանվել են երբեմնի ճոխ հարդարանքի հետքեր։ Ներսում ես չհանդիպեց որևէ սրբապատկեր կամ եկեղեցական պարագա, և ընդհանուր տպավորությունն այնպիսին էր, որ այստեղ արդեն երկար ժամանակ է, որ կրոնական արարողություններ չեն անցկացվում։ Մոտակայքում պահպանվել են մեծ քանակությամբ հին դամբարանաքարեր։ Տեղանքը երբեմն անվանում են նաև Նեկրոպոլիս։ Առհասարակ սրբավայրի մոտակա տարածքը լի է հնագիտական մեծ արժեք ներկայացնող նմուշներով։ Այստեղ կան և հին մատուռի հիմքեր և իշխանական բնակավայրի մնացորդներ։ Կաթողիկեի հարևանությամբ գտնվում է 7-րդ դարի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Այն կառուցել է ներսեղ կամսարականը, ինչի պատճառով սրբավայրը կոչվում են նաև նրա անունով։ Նա աչքի է ընկել ոչ միայն քրիստոնեության պահպանման ուղղված գործերով, այլև նրանով, որ հովանավորել է Հայաստանում գիտության և կրթության զարգացումը, մասնավորապես Անանիա Շիրակացու աշխատանքները։ Դարում Թալինում կառուցվեց Սուրբ Մարիամ Աստվածածին անունով եւս մի եկեղեցի, որի ստեղծման համար օգտագործվել են հին կաթողիկեի որոշ քարեր եւ զարդական դակներ։ Մենք հարցուփորձ արեցինք որոշ տեղաբնակների, սակայն պարզվեց, որ նրանք չգիտեն, թե ինչու է եկեղեցին փակ եւ ով է այստեղ հոգեվոր ծառայությունն իրականացնում։
Փոխարեն նրանցից մեկը հետաքրքիր մանրամասներ ներկայացրեց սրբավայրի մասին։ Ավանկը ունեցել է երկրորդ գիրկ, սուպասուրացի գիրկը, կարմիր ավետրանայի երկու գիրկը, Հեշմիածնի վանկում թանգարան մոր տեղադրված, խորտային տանների ժամանակ։ Սրբավայրի բակում տեղադրված են մի քանի խաչքարեր, որոնցից յուրաքանչյուրը բացի նրանից, որ տարբերվում է զարդաքանդակներով, նաև նվիրված է պատմական որևէ իրադարձության։ Մեկը ցեղասպանության զոհերի հիշատակը խորհրդանշող խաչքարն է, տեղադրված Եղեռնի 75-ամյա տարելիցի կապակցությամբ։ Մյուսը նվիրված է 1988 թվականի երկրաշարժի զոհերի հիշատակին։ Հուշարձանների այս շարքում կա մի ուշագրավ նմուշ։ Այս քարի վրա արված արձանագրությունը ներկայացնում է Թալինի ձևավորումը և բնակավայրի պատմության ընթացքում տեղի ունեցած նշանակալից մի շարք իրադարձություններ։ Այս ինչպես և մյուս հաղորդումների պատրաստման ժամանակ մեզ մշտական աջակցություն են ցուցաբերում ծրագրի հովանավորները, որոնք ներկայացված են նաև Արագածոտնի մարզում։ Թալինի կենտրոնական մասում է գտնվում Ագրոկրեդիտ Ագրիկոլ բանկի գրասենյակը, որի գործունեության շնորհիվ ժամանակակից բանկային ծառայություններից կարող են օգտվել նույնիսկ մարզ կենտրոնից և մայրաքաղաքից բավականին հեռու բնակվող մեր հայրենակիցները։ Արդեն մի քանի տարի ինչ Թալինում գրասենյակ է բացել ծրագրի գլխավոր հովանավոր և Վասլեմ Տես ընկերությունը, որը հայտնի է Հայաստանում ոչ միայն որպես առաջատար բջջային օպերատոր, այլև մարդասիրական ծավալուն նախագծեր իրականացնող կազմակերպություն։ Մարզում բարեգործական ծրագրեր ունի նաև հաղորդման գործընկեր Հայաստան համահայկական հիմնադրամը, որը մասնավորապես հիմնանորոգման է ենթարկել նոր Եդեսիայի ջրամբարն ու գյուղի ջրամատակարարման համակարգը։ Ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասել MTS։ Արագածոտնի մարզի հնագույն բնակավայրերից մեկի Դաշտադիմ գյուղի եզրին է գտնվում Քաղինիի ամրոցի խոշոր համալիրը։ Ենթադրվում է, որ այն կառուցվել է ուրարտական բերդի տեղում կամ սարականների օրոք։ Ամրոցի մասին հիշատակում է արվել արաբների կողմից Հայաստան կատարած արշավանքների ժամանակ։ Պատմական այս հուշարձանը բավականին մեծ տարածք է զբաղեցնում և մինչ օրս Հայաստանի լավ պահպանված բերդերից մեկն է։ Այն ծավալուն հիմնանորոգման է ենթարկվել 19-րդ դարում, որի ընթացքում կառուցվեցին աշտարակներն ու ամրացվեցին պարսպապատերը։ Դրանցից մեկի վրա նկատելի է 12-րդ դարի արաբալեզու արձանագրություն։ Ամրոցը արևելքից արևմուտք հատում է ստորգետնյա գաղտնուղին, որը փորձեց գտնել նաև մեր օպերատորը։ Հավանաբար սա է այն հին ճանապարհը, որն ամրոց մտնելու միակ տարբերակն էր, եթե չհաշվեն գլխավոր մուտքը։ Պարսպինքից 10-րդ դարում կառուցվել է Սուրբ Սարգիս եկեղեցին։ Տեղաբնակները հաճախ այցելում են այստեղ, և մեր նկարահանման ժամանակ էլ սրահում դեռ վառվում էին մոմեր։ Ուրախալի է, որ շքեղությամբ աչքի չընկնող փոքրիկ այս սրբավայրին ուշադրություն է դարձվում։ Անմիջապես մատուռի կողքին կարելի է տեսնել հին խաչքարեր և արձանագրություններ։ Ըստ
պատմական տվյալների ժամանակին այստեղ եղել է գերեզմանոց եւ քանդակազարդ կառույց, որի մնացորդները թափված են սրբավայրին հարուստ տարածքում։ Դաշտադեմի հայտնի բնակիչներից էր թարգմանիչ եւ բանասեր Խաչիկ Տոնոյանը, ով ավելի հայտնի է հանրությանը Խաչիկ Դաշտեն անունով։ Գրողի կիսանդրին տեղադրված է Արագածոտնի մարզի Իրինդ գյուղում, որտեղ նա երկար տարիներ աշխատել է։ Արձանը կանգնեցված մշակույթի տան դիմաց, որն այժմ չի գործում։ Տարածքում կան այլ հուշարձաններ ևս։ Մոտակայքում է գտնվում մեծ եղերնի և հայրենական պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող կոթողը։ Այստեղ ապրել է Անդրանիկ Մարգարյանը, ում ծննդյան 59-ամյակի կապակցությամբ 2010 թվականին բացվեց նրա արձանը։ Իրինդում մոտ 5 տարի ապրել և ստեղծագործել է Ավետիք Իսահակյանը։ Գյուղի պատմական հուշարձաններից է 7-րդ դարի Սուրբ Գևորգ եկեղեցին։ Սրբավայրն այժմ գտնվում է կիսաքանդ վիճակում, իսկ վերակառուցման աշխատանքներն անժամկետ դադարել են։ Հայտնի է, որ Սուրբ Գևորգ եկեղեցին ժամանակին եղել է Հայաստանի քրիստոնեական մեծ ու շքեղ կառույցներից մեկը։ Այդ մասին այսօր վկայում են դեռ պահպանված զարդաքանդակներն ու ներքին հարդարանքի նմուշները։ Արագածոտնի մարզի հաջորդ բնակավայրը, որտեղ մենք այցելեցինք, Կատնախփյուր գյուղն էր։ Այստեղ պահպանվել են 7-րդ դարի եկեղեցու մնացորդներ, որոնք սրբորեն պահվում են տեղաբնակների կողմից։ Կառույցի բեկորները, հին խաչքարերն ու սրբապատկերները մեկտեղվել են հին եկեղեցու գտնվելու վայրում։ Թալինի Արագածոտնի գլխավոր մայրուղով մենք ուղևորվեցինք Մաստարա։ Մի շարք հուշարձաններ են պահպանվել բնակավայրի ողջ շրջակայքում։ Դրանցից գլխավորը Սուրբ Հովհաննես եկեղեցին է, որի կառուցումը վերագրվում է 5-րդ դարին։ Գյուղի և սրբավայրի հիմնադրման պատմությունները միաձուլվել են մի հին ավանդույթում։ Ըստ ավանդության Գրիգոր Լուսավորիչը Կեսարիայից բերել է Հովհաննես Մկրտչի մասունքները, որոնց մի մասը տեղաբնակների խնդրանքով թաղել է այստեղ։ Հետագայում այդ վայրում կառուցվել է եկեղեցի, իսկ գյուղն էլ կոչվել Մաստարա, այսինքն Սուրբ Մասունքներից մի Մաստարա։ Սրբավայրը եղել է միջնադարյան Հայաստանի մեծ ու շքեղ կառույցներից մեկը, որի ընդարձակ սրահում դեռ պահպանվել են գունազարդ հին պատկերների հետքերը։ Հինգերորդ դարի համար ճարտարապետական նոր լուծումների շնորհիվ ապահովել է եկեղեցու կայունությունն ու սեյսմադիմացկունությունը։ Այստեղ բացվել էր դպրոց, որն ըստ պատմական տվյալների գործել է մոտ 1000 տարի, մինչև 19-րդ դարը։ Միջնադարում սրբավայրը վերածվել էր ամրոցի և շրջափակվել պարսպով։ Կարծում եմ նման պատմություն ունեցող եկեղեցին կարող էր արժանանալ ավելի մեծ ուշադրության և ընդգրկել էր տուրիստական բոլոր ուղիներում, հատկապես որ աշխարհում այնքան էլ շատ չեն եկեղեցիները, որոնք կապված են Սուրբ Մասունքների հետ։ Նկարանումների ժամանակ մշակույթի տունը փակ էր, բայց բաց էր դպրոցը, ուր մենք այցելեցինք։ Գյուղի ու եկեղեցու պատմության մասին մենք զրուցեցինք տեղի միջնակարգ դպրոցի ուսուցչուհու հետ։ Մեր գյուղի պատմությունը կարծես մենք ավելի շուտ սկսում և կապում ենք մեր եկեղեցու հետ, որը 5-րդ դարի կառույց է և սուրբատեղի է և ուխտատեղի է։ Եկեղեցին նման է շուրթված զանգի, առանձնահատուկ կառուցվածք է, իր ամրությամբ և դեռ ուսումնասիրությունների կարոտ է։ Այստեղ եղել է գրչատուն, Թեոդորոս Գնունյանցի ճար, այսօր գտնվում է Մատենադարանում, որը գրչագրվել է մեր Մաստարայի եկեղեցում։ Մաստարայից հեռանալուց առաջ կանգ առանք և մի քիչ զմայլվեցինք ձմեռային այս տեսարաններով։ Ամեն ինչ շատ գեղեցիկ էր, հատկապես Արարատը, որը միշտ հրաշալի տեսք ունի, անկախ այն բանից, թե որտեղից ես նայում և տարվա որ եղանակին։ Այսօր այսքանը,
առայժմ, ամբողջովին ձեր Ռաֆայել Հովանիսյան։